Նախագահի Թեկնածու Հրանտ Բագրատյանն անիրատեսական է համարում Պարույր Հայրիկյանի միասնական Թեկնածուով ընտրապայքարը շարունակելու գաղափարը, խոսքը իր Պարոն Հայրիկյանի եւ Ռաֆի Հովանիսյանի միավորվելու մասին է։ Միասնական Թեկնածու լինելու համար մեր եւ ձեր մեջ մենք պետք է իմանանք, որ նույնն ենք, ընդդիմություն ենք։ Նա երեք հայտարարել է, որ ահա դիմում եմ, բայց կարող եմ հետ վերցնել, բայց կարող եմ չդիմել։ Բայց եթե միասնականանք, հետ կվերցնեմ։ Հրանտ Բագրատյանի խոսքերով ընտրությունների չհետաձգումը ձեռնտու է միայն Սերժ Սարգսյանին։ Եթե դու միասնական Թեկնածուի խնդիր ես դնում, ընտրությունները չպետք է կանան ժամանակին։ Նրա խնդիրն է դիմի, չդիմի։ Չի կարելի դիմել եւ խնդիրը կապել միասնականության հետ։ Եվ եթե միասնականը լենք ամսի 18-ին կլինի, սա փաստորեն պահանջ է ուղղված իշխանությանը, որ գնա ստիպի, որ դառնանք միասնական Թեկնածու, վերջում էլ քեզ շնորհավորենք։ Հայազգային կոնգրես դաշինքի մաս կազմող Ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանն այսօր նաև տեղեկացրեց, որ իր կուսակցությունը ոչ մի կապ չունի նոր ստեղծվող Հայազգային կոնգրես կուսակցության հետ։ Ուզում են թող ստեղծեն, ես ինձ ինչ։ Դաշինքի չեն հավաքվել, ինձ արդեն դիմել են, թե դաշինքի խնդիր կա, ասեցի փետրվար 18-ը վերջանա, եկեք տեսնենք ինչ եք ասում։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սևակ Մեսրոպյան, IPF։